Էշը և վագրը Կիրգիզական հեքիաթ Մի աղքատ ծեր մարդ մի էշ է ունենում։ Այդ էշը շատ հիմար ու պարծենկոտ է լինում։ Մի օր նա իր վրա վագրի մորթի է գցում, բարձրանում է բլրակի գագաթը ու սկսում բարձրաձայն զռալ։ Այս արտասովոր գազանին տեսնելով խեղճ ծեր մարդը վախենում է ու սկսում է թաքնվել քարերի ետևը։ Մեկ էլ մի ուժեղ քամի է բարձրանում և վագրի մորթին գցում է էշի վրայից։ Սա տեսնելով ծեր մարդը շատ է ծիծաղում, որ վախեցել էր սեփական էշից։ Բռնում է նրան ու մի ինչպես պետքն է լավ ծեծում։ Էշը տիրոջից նեղանում է ու փախչում անտառ։ Էշը գնում է գնում հասնում անտառի թավուտը։ Ու մեկ էլ թփերի միջից մի վագր է նրա դիմաց դուրս գալիս։ Հենց այն է վագրը ուզում էր հարձակվել էշի վրա, մեկ էլ վախենում է։ Այդպիսի գազան նա իր օրում չէր տեսել։ Դու ո՞վ ես, հարցնում է վագրը էշին։ Ես մանկան բատիրն եմ, պատասխանում է էշը։ Թե որ դու իսկապես բատիր ես, անտառից դուրս քշիր բոլոր եղջերուներին ու եղնիկներին։ Ես դրանց կջարդեմ ու միասին կուտենք։ Էշը համաձայնում է։ Մտնում է թավուտը և ինչքան որ ուժ ունի զռում է։ Եղջերուներն ու եղնիկները իրենց օրում էշի ձայն լսած չկային։ Նրանք վախենում են ու անտառից դուրս փախչում։ Բացատում նրանց էր սպասում վագրը։ Վագրը հարձակվում է նրանց վրա ու բոլորին կոտորում։ Հաջորդ օրը վագրը էշին ասում է. Հե, լսիր, հիմա էլ մանկան բատիր, դու մարախ մտիր, ես որսը կքշեմ կբերեմ։ Վագրը վազում է անտառ ու կենդանիներին այնտեղից դուրս է հանում։ Վագրից վախեցած կենդանիները փախչում են ուր որ աչքները կտրում է։ Եվ միայն մի խեղճ նապաստակ է անտառի բացատը դուրս գալիս։ Էշը ընկնում է այդ նապաստակի ետևից, բայց նրան բռնել այդպես էլ չի ստացվում։ Այնքան է վազում, որ ուժից ընկնում է ու պառկում մի թփի տակ, որ գոնե մի քիչ ուշքը տեղը գա։ Որտեղից որտեղ պառկած էշին մի կաչաղակ է նստում։ Նստում է մեջքին ու սկսում է կծել։ Էշը որոշում է նրան համբերել ու սպասել, թե հետո ինչ պետք է անի։ Եվ երբ կաչաղակը, որ էշի անտարբերությունից երես է առնում ու նստում է նրա վզին, էշը բռնում է ու տեղնուտեղը խեղդում։ Հենց այդ ժամանակ անտառից դուրս է վազում վագրը։ Նայում է ու ինչ տեսնի։ Էշը հանգիստ պառկել ու իր համար որսանել չի մտածում։ Ինձ շատ բան պետք չէ, ասում է էշը վագրին։ Երբ պետք լինի, պառկած տեղս էլ, օդում սավառնող թռչունին կբռնեմ ու կուտեմ։ Վագրը շատ է զարմանում էշի ճարպկության վրա ու մտածում է այսպես. Քանի որ ես չեմ կարող օդում ոչ ագռավ բռնել, ոչ էլ կաչաղակ, ուրեմն մանկան բատիրը իսկապես որ ինձանից շատ ուժեղ է։ Եվ վագրը սկսում է էշից վախենալ։ Եվ ահա մի օր նա գալիս է էշի մոտ ու ասում. Լսի, արի խաղանք։ Իսկ ինչ պիտի խաղանք, հարցնում է էշը։ Արի բռնոցի խաղանք։ Բռնոցի, ասում է էշը։ Լավ, համաձայն եմ։ Ու սկսում են վազել։ Ճանապարհին մի փոքրիկ առու է հանդիպում։ Վագրը մի ոսტույնով թռչում է առվի վրայով։ Նրա ետևից էլ թռչում է էշը, բայց չի կարողանում ու ջուրն է ընկնում։ Վագրը ետ է նայում ու ինչ տեսնի։ Էշը ջրից դուրս է գալիս ու իրեն ափ է գցում։ Էդ ինչի ջրի մեջ մտար, զարմացած հարցնում է վագրը։ Էշը նայում է վագրին, իրեն թափ է տալիս և ականջներից երկու փոքրիկ ձկներ են ընկնում գետնին։ Այ դու անհոգի լոպաս, ասում է էշը վագրին։ Միայն իմ սեփական մորթու մասին չպետք է մտածեմ։ Ես ուրիշների մասին էլ եմ մտածում, աշխատում եմ նրանց օգնել։ Երբ թռչում էի առվի վրայով, տեսա, որ այս խեղճ ձկները խեղդվում են, ջուրը մտա ու դրանց ափ հանեցի։ Այստեղ էլ վագրը շատ է զարմանում ու սկսում է էշից
ավելի վախենալ։ Որոշում է գլուխը ազատելու համար մի ուրիշ անտառ փախչել։ Եվ ահա, մի օր, երբ էշը քնած է լինում, վագրը փախչում է նրա մոտից։ Գնում է ու ճանապարհին երկու գայլ է հանդիպում ու զարմացած հարցնում. «Վագր, այ Վագր, էդ ումից ես այդպես փախչում»։ «Լսեք, ես ընկերություն էի անում Մանկան Բադիրի հետ, բայց բանից պարզվեց, որ նա ինձանից շատ ուժեղ է։ Ես նրանից վախենում եմ ու դրա համար էլ հիմա մի ուրիշ անտառ եմ փախչում», ասում է Վագրը։ «Էդ Մանկան Բադիրն ով է, որ…» «Մանկան Բադիրը մի մեծ և ուժեղ գազան է», պատասխանում է Վագրը։ «Նա երկար ականջներ ունի, գորշ գույն և շատ նման է ձիու»։ «Ահա, էշն է», բացականչում են գայլերը։ Գնանք ցույց տուր, թե էդ գազանը որտեղ է, և մենք նրան անմիջապես կտոր կանենք»։ Չէ, ես չեմ գա, համառում է Վագրը։ Նա այնքան խորամանկ է, այնքան ֆանդուֆել գիտի, որ էլ չասած։ Ես նրանից շատ եմ վախենում։ Միևնույն է, նորից կփախչեմ։ Թե որ այդքան վախենում ես, վզիցդ մի պարան կկապենք ու պինդ կբռնենք, իսկ դու մեզ տար։ Գայլերը այդպես Վագրի վզից մի պարան են կապում ու երեքով գնում են էշին գտնելու։ Էշը հենց որ նրանց տեսնում է, շատ է վախենում, բայց իրեն էն տեղը չի դնում, և գայլերից մեկին ասում է. «Որդյակ իմ գայլ, դու խոստացել էիր ինձ համար 3 վագր բերել, 2-ին արդեն բերել ես, հիմա էլ 3-ին ես բերել»։ Այս խոսքերը Վագրը լսում է, թե չէ, մտածում է, որ գայլերը իրեն խաբել են ու էշի մոտ բերել։ Հարձակվում է գայլերի վրա, տեղն ու տեղը պատառոտում նրանց ու փախչում անտառ, որ այդպիսով ազատվի այդ սարսափելի Մանկան Բադիրից։